Փաշինյանն ասում է, կներեք, եթե իրենք չլինեն, պատերազմ է լինելու, սա սպանդալ է։ Արդեն տվել եմ, չեմ ուզում։ Այդ հարցին ասի, պարոն Գազարյան։ Գիտեմ, որ երկրորդ անգամ կրկնեմ։ Մենք ուշացել ենք։ Բացառություն անենք հրապարակի համար, բացառ։ Հրապարակի համար անենք։ Նորից հարցը տվեք։ Նիկոլ Փաշինյանը ասում է, եթե մենք սահմանադրական մեծամասնություն չկազմենք այս ընտրություններին, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Սա արդյոք սպառնում են ժողովրդին, շանտաժի են ենթարկում եւ սա կաշխատի արդյոք, պարոն Ծառուկյան։ Ուրեմն մեկ անգամ պատասխանեմ, մեկ անգամ ես պատասխանեմ, որ իրական, բնական, ինչ որ պետք է իրականում կա։ Այսօր ոչ մի քաղաքական ուժ պատերազմ չի ուզում, բայց չուզենալով հանդերձ պետք է քայլեր կատարել։ Երբ որ այդ հնարավորությունը տրվի, որ այսօր բոլոր նախադրյալները կան, որ պետք է պայմանավորվեն հզոր 3, 4, 5 պետությունների հետ, դա համար պետք է կապ, ծանոթություն, հարաբերություն, որ լինի երաշխավորած խաղաղություն, որ այսինք մեր տարածքներով ճանճեր չհասնեն։ Այսօր ի՞նչն է երաշխավորած, կարաս ինձ ասես։ Ամբողջ բարձունքների վրա ադրբեջանցի են նստած, մեր հողերի մեջ նստած, թելադրելով Սևանը մերն է, 300,000 մարդ պետք է գա բնակվի, պետք է ադրբեջանական դպրոցներ լինեն, սա թե մեր գերիները, ասեմ, մեր գեներալներն ու նախագահները, այնտեղ սա է խաղաղություն, հա։ Չի կարելի, չէ, բոլորն հասկանում են, խաղաղությունը պետք է լինի երաշխավորած, մենք փոքր պետություն ենք, պետք է ձեռք բերենք, ասենք ոչ թե ձեռք բերենք, կան կապ, ծանոթություն, որ պետք է մի 3, 4 հզոր պետությունների դաշնակից Անուններ կասեք, պարոն Ծառուկյան։ Երբ որ գա հնարավորությունը ունենամ, ամեն ինչ էլ կանեմ, կստորագրենք, որ Հայաստանում ճիտ չի կարա։ Դուք ինչպես եք մասնակցելու ընտրություններին, Շնորհակալություն, շնորհակալություն։ Ասացիք 4 թեկնածու ունեք, Էդ էլ պատասխանեմ, այո։ Այսօր ես ասում եմ, ամենակարևորը հանրությունն էլ, ընտրողներն էլ, դուք էլ իմանաք, որ իմ թեկնածուն հիներից չի լինելու։ Եվ այսօր ներկաներից ովքեր կառավարություն չի լինելու։ Մեր այսօր երկրին անհրաժեշտ է ապագայի վարչապետ։ Դրսից են եկել, պարոն Ծառուկյան։ Դրսից չեն եկել, բայց չեն աշխատել ապագայի վարչապետ, որը պետք է ծանրությունը, դժվարությունը բոլորս հետ միասին, որ այսօր առաջարկ Հայաստանի հազարավոր մարդիկ տարբեր ոլորտի, որ նրանք ոչ դեպուտատ են ուզում, ոչ տեղ են ուզում, ոչ պաշտոն, այլ իրենք այդ բանիմաց, խելացի մարդիկ հիմա օրորի հայտարարում են։ Դուք կտեսնեք, որ բոլորն էլ ուզում են կարողանան միասնական, որ մեր ժողովուրդը այս վիճակից դուրս գա։ Ասում են, ով ցայտ է ներկայացնում, միանգամից կալանավորում են եւ այս այդպիսի բան, լսեց, ես Ծառուկյանն եմ, եղբայր։ Ես խոսում եմ իրական, բնական։ Օրինակ, դուք մտավախություն չունեք, որ ձեզ էլ նորից կկալանավորեն ընտրություններից առաջ, եւ այսօր ձեր կարծիք ուզում ենք հասկանալ, նաեւ լսել, կան արդյոք ձեզ համար քաղբանտարկյալներ։ Ստուգել են, ինչ որ ես ոչ մի բանից ես չեմ, մարդը եթե ինքը մաքուր է, վստահ է, իր սկզբունքի գործը, ինչից պետք է վախենա։ Բոլոր ժամանակավոր բնույթ է։ Ո՞ւմ հետ կամագործակցեք, պարոն Ծառուկյան։ Ներողություն, ներողություն, ներողություն։